Աստված բոլորիդ օրհնի, ուրախ եմ բոլորիդ տեսնել։ Տեր հայր, հիմա այսօր այստեղ եք հավաքվել, ինչի համար, ինչ է կատարվում այս պահին։ Մեր որդիական սերն ու հարգանքն ենք արտահայտում վեհափառ հայրապետին, մեր աջակցությունն ենք ցուցաբերում մեր բարեպաշտ հավատացյալ ժողովրդին եւ ուզում ենք, որ վեհափառ հայրապետը արդարացի կամ ողորմած վճիռ կայացնի այն բոլոր անձանց նկատմամբ, որոնք տարբեր կոմպրոմատների, շանտաժի, ահաբեկման, նաև խոստումների, սուտ խոստումների զոհ են դարձել։ Կխնդրենք, որ վեհափառ հայրապետը հնարավորինս ներողամիտ լինի իրենց նկատմամբ եւ կմաղթենք, որ նաև այնպիսի որոշում կայացնի, որ նաև բավարարի մեր հավատացյալ ժողովրդին, որոնք խնդրում են, որ վեհափառ հայրապետը արդարացի որոշում կայացնի իրենց նկատմամբ, որովհետև նախկինում էլ մեր եկեղեցին այս նույն եպիսկոպոսների, որոնք երեկ տեսանք վարչապետի կողքին, ես նույնիսկ հայտարարությունը չեմ համարում, որ իրենց ազատ կամարտահայտությունն է եղել, ես կարծում եմ իրենք այդ հայտարարությունը արել են պարտադրանքի ճնշման տակ, կոմպրոմատների, շանտաժի, ահաբեկման, որտեվ նախկին վարչապետի հայտարարություններից կոնկրետ հենց որ վարչապետը քննադատում էր եկեղեցուն, այն բոլոր բաների մասին էր ասում, որոնք ունեն վերոհիշյալ արքեպիսկոպոսները եւ եպիսկոպոսները։ Ներողություն, դուք որ ինչու եք մեղադրում վարչապետի հետ հանդիպման գնացած արքեպիսկոպոսներին, կոնկրետ փաստեր կասեք ինչու։ Դուք ասում եք այնպիսի բաներ ունեն, ասենք նայեք, եթե իրենք առանց վեհափառ հայրապետի գիտության արդեն վարչապետի հետ հանդիպման են գնացել, արդեն իսկ ապօրինություն է, իրենք դրա իրավունքը չունեին, այսինքն նման ֆորմատով առանց վեհափառ հայրապետի գիտության, եթե իրենք հանդիպման են գնացել կամ հայտարարություն են հրապարակել, իրենք դրա իրավունքը չունեին։ Վարչապետը նրանց, օրինակ, շատ հոգևորականների մեղադրում է կուսակրոնության ուխտը խախտելու մեջ։ Կոնկրետ իրենց է վերադրում։ Ում։ Այդ իր հետ հանդիպածներին։ Օրինակ, ում անունը կտաք, որը խախտել է կուսակրոնության։ Առանց նույնիսկ անունը տալու իրենք այդ բոլորը հասկացել են, նախկինում էլ նման խնդիրներ իրենք ունեցել են։ Բոլորը։ Այդ որ իր շուրջ հավաքվել էին, այն բոլոր հայտարարությունները, որ վարչապետը ազգային ժողովի ամբիոնը օգտագործելով թշնամանք եւ ատելություն էր տարածում եկեղեցու նկատմամբ, այն բոլոր կոմպրոմատներն ու հայտարարությունները վատ եկեղեցականների, որոնց մասին ինքը ասում էր, հենց իր շուրջն էին հավաքել, ինչ որ առումով վեհափառ այդ հանդիպումով, վարչապետը այդ հանդիպումով ինչ որ առումով մաքրեց եկեղեցին այն մարդկանցից, որոնք իրենց կարգին համապատասխան չեն։ Ներողություն։ Կարգալույծ են արվելու, ձեր խոսքից այդպես է հասկացվում։ Արդարացի որոշման դեպքում կարող են դուրս գալ, բայց վեհափառ հայրապետը նաև կարող է ողորմած լինել, լիարժեք դա վեհափառ հայրապետի իրավունքների մեջ է։ Եթե իրենք զղջան, ներողություն խնդրեն, կարծում եմ վեհափառ հայրապետը կարող է նաև ներողամիտ լինի։ Օրինակի համար, եթե ես լինեի վեհափառ հայրապետը, իրենք երեք երեկոյան կարգալույծ կհռչակվեին եւ այս կիրակի 6 նոր եպիսկոպոսներ կօծեի, բայց փառք Տիրոջը, որ ես չեմ վեհափառ հայրապետը եւ վեհափառ հայրապետը շատ ավելի ներողամիտ, շատ ավելի շրջահայաց, շատ ավելի երկայնամիտ անձնավորություն է եւ կարծում եմ կարող է նաև իրենցից ոմանց նկատմամբ ողորմած լինել, եթե իրենք զղջան։ Ինչու հոգևորականները չէին բարձրաձայնում այդ խնդիրների մասին, որ դուք հիմա մատնանշում եք, որ կուսակրոնության ուխտ են խախտել եւ այլն։ Դուք ասում եք գիտեին այդ Ես չեմ բարձրաձայնել այդ մասին։ Նախ ասեմ վարչապետն է բարձրաձայնել իր տարբեր հայտարարություններով եւ ասենք մենք այդ խնդիրները ժամանակ առ ժամանակ բարձրացնում ենք, դրա արդյունքում շատերը նաև կարգալույծ են արվել ժամանակին, շատերն էլ զղջացել են, ապաշխարության իրենց համար շրջան է տրվել, փորձել են հետ գալ ապաշխարությամբ եկեղեցի, նաև վստահաբար վեհափառին խոստացել են, որ նման բան չի կրկնվի, բայց հիմա արդեն կրկնվելու դեպքում, որի արդյունքում կարող են իրենց դեմ կոմպրոմատներ լինեն իշխանավորների ձեռքին, որոնցով իրենց շանտաժի, ահաբեկման են ենթարկում, այսինքն իրենք չեն կարողանում իրենց կատարած արարքների պատասխանը տալ։ Նայեք, օրինակ, կաթողիկոսներ են խախտել, կուսակրոնության ուխտը, որովհետեւ վարչապետը իրենց էլ է մեղադրում։ Վարչապետը թացը չորի հետ խառնում է, համատարած միջավայր է փորձում ստեղծել ատելության, թշնամանքի։ Ես չեմ կարծում, իհարկե չեն խախտել։ Իհարկե ես ասենք կարծում եմ, որ ի պատիվ իրենց, իրենք չեն խախտել, դրա համար էլ հաստատուն կերպով իրենք կարողանում են մեր խնդիրները վեր բարձրացնել։ Օրինակ, գիտեմ, որ Վեհափառ Հայրապետը Արցախի թեմը չի լուծարել, եւ սա էլ իշխանությունների համար խնդիր էր։ Եւ այսօր տեսնում ենք ցավոք սրտի դառը իրավիճակը, երբ ասենք Վեհափառ Հայրապետը այն թեմը, որը ինքը չի լուծարել, որ իշխանությունները կուզեին լուծարել, եւ թեմի առաջնորդը վերջի պատերազմի ժամանակ ես չգիտեմ որտեղ է եղել, Արցախում է եղել, թե չի եղել, նաեւ այն վերջի շրջանում, որ ռազմաքաղաքական ղեկավարությունները գերության մեջ են, այսինքն իրեն տեսնել այնտեղ գնալը արդեն իր համար կոռեկտ չէ։ Ջան։ Մեկ հարց էլ ես տամ։ Դուք որ նշեցիք Վեհափառ Հայրապետը նախկինում նրանց հնարավորություն է տվել ուղղվելու, մասնավորապես կասեք ում ով ինչ է արել, ում է ինչ ներել, որ հիմա էլ այդ կոմպրոմատները, փաստերը կան իշխանությունները։ Թող ասենք այդ փաստերը, այսպես ասեմ, իրանց դեմ օգտագործելուց հետո վարչապետը ոչ միայն իրենց կօգտագործի եկեղեցու դեմ, այլ նաև իր նպատակն է, որ բարեպաշտ ժողովուրդը այդ կոմպրոմատները հիմա կդնի համացանցում եւ եկեղեցին շատերին կթվա, թե ավելի վարկաբեկվեց, բայց ասեմ, մեր եկեղեցականների մեծագույն մասը ապրում են շատ բարոյական կյանքով, շատ օրինակ բան հարցրեցի, նախկինում ում է ներել, ում է շանս տվել։ Այդ բոլոր մարդիկ, որ այսօր վարչապետի կողքին են հայտնվել, Կճոյանին ինչ այդ բոլոր Բենթլին է ներել, ապօրինի հարստանալն է Վարչապետը Բենթլիից էր, չէ՞ խոսում, ապօրինի հարուստ լինելուց էր խոսում։ Ինչու է կաթողիկոսը այն դեպքում նախկինում ներել, օրինակ, ցոփուշվայտ կյանքը։ Եկել են, զղջացել են, խոստովանել են, վեհափառը իրենց ժամանակ է տվել, ներողամիտ է եղել, բարեգութ է եղել, որովհետև բոլորը սխալներ։ Ներողություն, Կճոյանին տեսել եք Բենթլի ունենալու, ապօրինի հարստանալու համար։ Ես չեմ տեսել, ես չեմ տեսել։ Բա ինչ պիտի մի րոպե, թույլ տվեք պատասխանի, ժողովուրդ ջան։ Իսկ ինչպես գիտեք, որ նման բան է եղել, որ չեք տեսել։ Նայեք, քննադատություններ համացանցում եղել են, բայց Վեհափառ Հայրապետը դրանով հանդերձ իրենց պահել է։ Ինչպես Վեհափառ Հայրապետը արդարացրեց Եվ Վեհափառ Հայրապետը եկեղեցականների մեծ պակաս ունի։ Գիտեք, Եղեռնից առաջ ինչքան քահանա ենք ունեցել, մոտ 5000 քահանա ենք ունեցել 15 թվից առաջ, 4000 քահանա Եղեռնի ժամանակ զոհվել են, հոգևորականներ։ Արևելահայաստանում մոտ 700 հոգևորական է եղել առաջին հանրապետությունից առաջ։ Այսինքն խորհրդային շրջանում 700 հոգևորական է բռնադատվել եւ այսօր Հայաստանում շուրջ 250 ընդամենը հոգևորական ունենք։ Անկեղծ ասեմ, որ մենք մեծ թերություններ չենք ունենում, մարդիկ ենք, բոլորս թերություններ ունենք, անթերի հոգևորականներ չկան, մեր եկեղեցում մեկն է, որ անթերի է, դա Հիսուս Քրիստոս է։ Բայց եթե մեր եկեղեցու, օրինակ, ամենայն հայոց կաթողիկոսը լիներ Պետրոս Առաքյալը, վարչապետը նույն հաջողությամբ իրեն պիտի ասեր. «Մատնության գիշերը Տիրոջը 3 անգամ ուրացար»։ Եթե Պողոս Առաքյալը լիներ, պիտի ասեր Անտիոքի քրիստոնյաներին հալածեցիր, հիմա էլ գնում էիր Դամասկոսին հալածեիր։ Եթե անգամ նույնիսկ Գրիգոր Լուսավորիչը լիներ Վեհափառ Հայրապետի փոխարեն, պիտի ասեր. «Քո հայր Անակը մեր հայոց Խոսրով թագավորին է սպանել»։ Եվ նման հայտ պիտի ասեր եւ էլի հակաեկեղեցական պայքար տաներ։ Բայց այն մարդիկ, որոնք իրենց սկզբունքներին, մանավանդ մի 2 ամիս առաջ իրենց հայտարարությանը դեմ այսօր հայտարարություն են անում, սա խոսում է հստակ այն մասին, որ իրենք ահաբեկված են, իրենց առջև դրել են ինչ-որ հարցեր, որոնցով իրենք եկեղեցում համատեղելի չեն, եւ իրենք կարծում են փրկօղակը վարչապետի առաջարկած այդ փրփուրներն են, որոնցից իրենք բռնվելով չեն կարողանալու փրկվեն։ Բայց որ երեկ Նիկոլ Փաշինյանը իրենց ասում էր, որ որ հայտարարությունը նկատի ունեք, որը արել են հիմա դրան հակառակ Ժողովուրդ, բազմաթիվ հայտարարություններ, սկսած իրենց աբեղա ձեռնադրվելուց արված հայտարարությունը եկեղեցու հնազանդության ուխտը, աղքատության ուխտը, կուսակրոնության ուխտը ու բազում այդպիսի ուխտեր, որոնք իրենք ասել են եւ նաեւ Մայր Աթոռի եպիսկոպոսները բազմաթիվ հայտարարություններ են ունեցել, այդ թվում, ասենք, այն ժամանակ, որ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը, Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը, Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանը կալանքի մեջ չէին, իրենց կալանավորումն էլ պատահական չէ, իրենք մեր եկեղեցու այն նվիրյալ եպիսկոպոսներն ու արքեպիսկոպոսներն են, որոնց նաև եպիսկոպոսների, արքեպիսկոպոսների մի մասի համար ամուր պատվար էին, նաև իշխանությունների հակաեկեղեցական բռնաճնշումներին, որ գիտենք, սա մակերեսային երևույթ չի, այս երևույթը ուղղորդվում է Էրդողանի, Ալիևի, Փաշազադեի կողմից, եւ այս հակաեկեղեցական շարժման նպատակը ոչ թե եկեղեցին բարեփոխելն է, այլ եկեղեցին պառակտելն է։ Մենք շատ լավ գիտենք, որ Սփյուռքի թեմակալ առաջնորդները, եթե անգամ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում վարչապետի կողմից դրածո դրվի, կաթողիկոսը ձերբակալվի, Սփյուռքի թեմերը չեն ենթարկվի, առավել ասեմ, Հայաստանում եղող քահանաների հիմնական մասը չի ենթարկվի դրածոյի որոշումներին։ Այդ թվում ես, որպես եկեղեցական, եթե Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում երբևիցե դրածո կլինի իշխանությունների կողմից, որևէ կերպ իրեն չենք, կներեք, որևէ կերպով նման դրածոյի պատրաստ չենք ենթարկվելու։ Մենք Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքը, Արցախի սրբավայրերի հարցը, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության Բաքվու բանտում եղել լինելու պայմաններում խաղաղություն, անարժանապատիվ խաղաղություն երբեք չենք ուզում, պատրաստ չենք անարժանապատիվ խաղաղության եւ առավել եւս իշխանությունների հակասահմանադրական միջամտության։ Ինքը որպես շարքային հավատացյալ էր կառավարությունում այս եպիսկոպոս եւ արքեպիսկոպոսներ ընդունում, իհարկե ոչ։ Ինքը որպես շարքային հավատացյալ էր ոստիկանական ուժերով ներխուժում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին։ Ինքը որպես շարքային հավատացյալ է մատնիչ դավաճան Ստեփան Ասատրյանին դեռևս Հովհաննավանքում թույլ տալիս, որ ինքնիրավչությամբ Ինչու չներեցին, այդ շանսը չտվեցին, ինչպես օրինակ մեքենաներ ունեցված իրեն տվել են այդ շանսը, մեր խնդրանքից հետո, երբ որ խնդրել ենք թեմակալ առաջնորդին, այո, անձամբ ես գրավոր կերպով Սրբազան հորը խնդրել եմ, որովհետև բացի Սրբազան հոր անունը չհիշատակելուց, նաև Վեհափառ Հայրապետի անունը չի հիշատակել, անձամբ ես եմ քահանաներից եղել մեկը, որ գրավոր կերպով Սրբազան հորը խնդրել ենք, որ իր հարցը կարգապահական ներկայացնի։ Սրբազան հայրը ժամանակ է խնդրել մեզանից, ասելով, որ հանձնախումբ կձևավորի։ Երեք հոգևորականներ հանդիպել են իր հետ, խոսել են, բանակցել են, որպեսզի իրեն հնարավորություն տան եկեղեցի վերադառնալու։ Ինքը ասել է՝ արդեն ուշ է, չեմ կարող վերադառնալ։ Ավել ասեմ, նույն իրավիճակում է Ստեփան Ասատրյան։ Այսօր ինքը ազատ իրեն չի զգում, ազատ չի շփվում, իր տանը ոստիկանական հսկողություն կա, իր վրա էլ վստահաբար նյութեր ունեն։ Հիշում եմ դրանից դեռևս մեկ ամիս Երկրորդ հոգևորականի վրա մի հատ կոմպրոմատ կա, մի հատ պապ կա։ Ասենք չունեն երկրորդի վրա, փառք Աստծու չունեն։ Ասենք պատկերացրեք, թեմի 19 հոգևորականի տարել են քննչական տունը խոզարկությամբ, մեր բնականից ոչ միայն իմ հեռախոս, այլ երեք համակարգիչ են տարել, չորս երեխաներից կնոջս հեռախոսներն էլ են տարել եւ թեմի հիմնական քահանաների վրա որևէ կոմպրոմատ իրենք չեն կարող գտնել, գտնելու դեպքում էլ մենք առողջություն, այդ կոմպրոմատները լուծելու ճանապարհը գիտենք, եթե մեր թերությունները, սխալները անհամատեղելի են մեր եկեղեցական լինելուն, մենք պատրաստ ենք ցանկացած պահի եկեղեցուց դուրս գալով, եկեղեցական կարգից զրկվելով մնալ որպես շարքային հավատացյալ եւ որպես շարքային հավատացյալ լինել եկեղեցում եւ եկեղեցու կողքին։ Արշակ Սրբազանը եւս Ես Տեր Վրթանեսն եմ, Տեր Փառենը չեմ, բայց սիրով կլսեմ, մեծ պատիվ այն Տեր Փառեն ասելն էլ։ Ներողություն, Տեր Վրթանես, Արշակ Սրբազանը եւս զղջացել ու ապաշխարել է ու ներում է ստացել։ Նախ ասեմ, որովհետեւ ներողություն, որովհետեւ ասեցին, տեղեկություններ տարածեցին, որ իր մասնակցությամբ տեսանյութը տարածված ճիշտ է եղել եւ կեղծված չի եղել։ Ասեմ, այդ տեղեկությունը նախ ճիշտ չի եղել, կեղծված է, արհեստական բանականությամբ ստեղծված է։ Բացի այդ, դա արել են գաղտնալսումից հետո, որպեսզի մարդուն հնարավորություն ունենան արհեստական բանականությամբ նման անբարո տեսանյութ պատրաստել, մարդու լողասենյակում այդ մասին տեսանյութ, այդ կամերա են դրել, որպեսզի մարդուն մերկ նկարեն, կարողանան այդպիսի տեսանյութ պատրաստել։ Երեկ, ճիշտն ասած, մեր հարազատներից մեկն էր զանգել, էլ ասենց շատ հարազատ անձնավորություն, ասում է, Տեր հայր, տեսանյութը նայել եմ, այնտեղ որ ասում են, էս ինչի հետ է, էս ինչին ես անձամբ ճանաչում եմ, նա չի տեսանյութում, ասում եմ, հարգելիս, ինձ ես բացատրում, դե գնա 3 միլիոն բերան փակի, նման ապատեղեկատվություններ նպատակ ունեն թշնամանք տարածելու, նախ տեսանյութը ապօրինի է արվել, ինչպես են նման եւ ապօրինի է արված եւ արհեստական բանականության ապօրինի արդեն արված է, կներեք, տեսնենք էլ ինչպես են չէ, ապօրինի տիկնոջն են արհեստական բանականության բոլորին, բոլորին։ Նայեք, իրեն մարդուն պիտի, որպեսզի մեր արհեստական բանականության համար միջոցով այդպիսի վիդեո ստեղծեն, պիտի մարդուն մերկ նկարեն։ Եւ այդ նպատակով իրենք նույնիսկ բոլոր, այո, մի քանի կամերաներ են։ Փորձաքննության արդյունքներ ունեք։ Ես իմ սեփական աչքով, նույնիսկ անզեն աչքով տեսանյութի վատ որակը, գլուխի շարժումից սկսած, դեմքի շարժումից, ձեռքի, հստակ երևում է, որ դա արհեստական, դա ուղղակի առանց մասնագետ լինելու հստակ երևում է, բայց նաև ապօրինություն է կատարվել, մեզանից շատերին նաև գաղտնալսել են ապօրինի կերպով, հետևել են, հետապնդել են տարբեր ձևերով։ Ինձ էլ բազմաթիվ անգամներ տանից մինչև եկեղեցի, սենց ոստիկանական մեքենաներով, սենց ոչ ոստիկանական տարբերանշան մեքենաներով հետևել են։ Երկար ժամանակ հավանաբար նաև հեռախոսով են գաղտնալսել։ Ես որևէ մեկ կոմպրոմատից չեմ վախենում։ Նախ այնպիսի բան արած չունեմ, որևէ բանից ետ կվախենամ, անկեղծորեն ասեմ, բայց նաև եթե նման նյութեր լինի, եթե որևէ դեպքում ես այնպիսի սխալ անեմ, որի արդյունքում կարող եմ վարկաբեկվել, ես պատրաստ եմ այդ սխալը դնել կարգապահական հանձնաժողովի աչքի առջև, եւ եթե եկեղեցին, օրինակ, կարճաժամկետ պատիժ չի տա, ասենք, փիլոնազրկություն, կախակայում կամ կարգալույծ կան ինձ, ես պատրաստ եմ բոլոր տարբերակներով։ Ես կուզեմ, որ մեր բարձրաստիճան, ցածրաստիճան հոգևորականներից, մեր քաղաքացիներից սկսած այնքան քաջությունը, երեկ Լիդիան ազատության մեջ էր։ Երեկ իմ օրը շատ տոնական էր, անկախ նրանից, անկախ իրենց վեհափառ վարչապետի հետ հանդիպումից, ես օրինակ ավելի շատ երեկ ուրախացել եմ, քան տխրել։ Ուրախացել եմ Լիդիա Մանթաշյանի ազատության համար, կներեք, հեսա Այդ հոգևորականը Լիդիա Մանթաշյանի քաջության համար։ Նախորդ դատին, նախորդ հինգշաբթի տեսա ինչպես Լիդիան իրեն շատ աղջիկ լինելով, շատ քնքուշ լինելով հանդերձ, պահեց իրեն շատ քաջ, շատ արի կերպով եւ արդյունքում երեկ ինքը դատանի դահլիճից ազատ արձակվեց եւ վստահ եմ, որ Աստված նաեւ ազատություն կտա բոլոր կալանավայրում եփող եպիսկոպոսներին։ Ես այսօր ավելի շատ աղոթում եմ թվացյալ ազատության մեջ եղող, բայց իրենց սկզբունքներին, իրենց ուխտը դրժած եկեղեցականների համար, ավելի քիչ աղոթում եմ կալանավայրում եղող եպիսկոպոսների համար, որտեւ իրենք իրենց ճիշտ տեղում են եւ հալածանքներ են կրում։ Փառք ու պատիվ իրենց, ես որպես իրենցից կրտսեր եկեղեցական, կան իրենք իմ համար իդեալական հոգեվորական։ Կներեք, դուք տեսել եք այստեղ այն եպիսկոպոսներին, վարչապետի հետ հանդիպած հոգեվորականներին այսօր այստեղ տեսել եք, թե ոչ, նրանց մասնակցությամբ նիստ կա, թե ոչ։ Ձեր ինչ հարց եք տալիս։ Կհիշեմ, ձեր հարցն էլ կհիշեմ։ Չեմ մոռանա, կհիշեմ։ Պատասխանեք։ Հա, իր հարցին, Նարեկի հարցին պատասխանեմ, ճիշտ ասած չեմ տեսել, էլ ասենք որևէ ձևի չեմ քաշվի տեսնել եւ իրենց աչքերի մեջ նայելուց, բայց դուք հարցը տվեք։ Տեսեք, դուք ասացիք, որ բարձրաստիճան եկեղեցականները, ովքեր երեկ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպել են, իրենց վախեցրել են, կոմպրոմատներ ունեն իրենց դեմ, բայց Նիկոլ Փաշինյանը իրենց շնորհակալություն էր հայտնել իրենց սկզբունքային լինելու համար, սկզբունքային դիրքորոշման համար, որ գնացել էին, ներկայացել են, եւ նաեւ խնդրում եմ ասեք, եթե վեհափառը նաեւ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանի վերաբերյալ դուք ասացիք ապաշխարել է, դրա համար ներել է, օրինակ Առաքել Սրբազանին ինչի համար է ներել։ Ինքն էլ է անցել այդ ճանապարհով, որովհետև Առաջի հարցը նորից առաջին հարցը Նիկոլ Փաշինյանը երեկ եպիսկոպոսներին Այո, հա, առաջի հարցին պատասխանեմ, առաջի հարցին պատասխանեմ, երկրորդի պատասխանն էլ կգտնեք։ Նիկոլ Փաշինյանը հանրապետության համար մեկ ստախոսն է, եւ քանի որ Նիկոլ Փաշինյանը իրենց ասել է, ձեզ ողջունում եմ ձեր քաջության, ջան, համարձակության, երբ որ Նիկոլ Փաշինյանը մեկին քաջ է կոչում, խոսում է այդ մասին, որ ինքը վախկոտ է։ Եթե մեկին ասում է, որ դու համարձակ ես, ուրեմն ինքը լկտի պահված լինի, եւ ասենք Նիկոլ Փաշինյանին իմանալով, մենք հասկանում ենք, որ որևէ մեկին, որ ինքը գովում է, վարկաբեկում է։ Այսօր ասում է գնել մեկը հավատացյալներից գնել Սարգսյանը քեզ իր ուղիղ եթերում քննադատել է, ասի շատ շնորհակալություն իրենից, որտեվ եթե իրեն ինքը ինձ իր եթերում գովի, հարազատ բարեկամ չեմ ունենա, ընկերներից մեծ մասն էլ ինձանից կհրաժարվեն։ Այսինքն, եթե գնել Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանի նմանները մեզ քննադատում են, մենք դրանից շատ ուրախ ենք։ Եթե ոմանց Նիկոլ Փաշինյանը գովում է, արդեն ամոթ է իրենց։ Դա քրիստոնեական, հա, ասել Նիկոլ Փաշինյանը ինքը, հա, Եթե օրինակ համարում եք մոլորված զավակ, պետք է հոգևորական օրինակ այդպես խոսի։ Ինքը մոլորված զավակ չի, ինքը մոլորեցնող գայլ է, եւ մեր բարեպաշտ ժողովուրդներին էլ գառան մորթով գայլերից զգուշացնում ենք։ Ինքը գառան մորթով գայլ է, իր կարդացած սաղմոսներն են իմ համար ամենավիրավորականը։ Կարող է ինքը այնպիսի սաղմոսներ կարդալ, որոնք վերաբերում են Մեսիային, եւ ինքը առաջի դեմքով կարդալ, չգիտեմ, կառավարության տանը ապրել, ընտանիքով շքեղ ապրելակերպով ապրել եւ ասել ես աղքատ ու տնանկ եմ։ Դու ոչ աղքատ ես, ոչ տնանկ ես։ Կամ աղոթքի նախաճաշ հրավիրել, դատաստանի առակից խոսել։ Եթե ասում է դատաստանի առակի ժամանակ ոմանց կասի եկեք իմ հոր օրհնյալներ, բանտում էի ինձ այցի եկաք, դու բանտարկյալներին չես այցի եկել, դու անմեղներին բանտարկել ես, այդ թվում եպիսկոպոսների եւ արքեպիսկոպոսների։ Ասում է տնանկ էի, ինձ տանս ընդունեցիր։ Ինքը Արցախի մեր 120,000 ժողովրդին տնանկ է դարձրել։ Ինքը ասում է որբերին խնամեցիր, 44 օրյայի պատերազմի իր ապաշնորհ ղեկավարության կամ ղեկավարության անկարողության հետևանքով բազում երեխաներ որբ են դարձել։ Այսինքն ինքը ոչ թե կալանավորների է այցելել, այլ ամենաշատ քաղաքական կալանավորները Հայաստանի երրորդ հանրապետության ժամանակ եղել են իր օրոք։ Այսինքն ինքը կալանավորել է նաև աննախադեպ առումով եպիսկոպոսների, արքեպիսկոպոսների, քահանա այսօր տնային կալանքում, թեմիների հաշվապահների, հոգևոր կյանքը ամբողջ փորձում է խաթարել, Արցախում բազմաթիվ եկեղեցիներ, վանքեր, վերջի շրջանում տեսա ինչպես նաև Քաշաթաղում պարսկական մզկիթ էին ադրբեջանցիները քանդել, դրա համար էլ է սիրտս ցավացել։ Այսինքն Նիկոլ Փաշինյանին դարձի բերելու բոլոր հնարավոր ճանապարհները սպառվել են։ Դարձի գալը այսպես է, մարդը պիտի զղջա, խոստովանի եւ հատուցի։ Իր արարքների համար ինքը եթե նույնիսկ զղջա, խոստովանի էլ, կարծում եմ ինքը չի կարող հատուցել, որովհետեւ ինքը Հայաստանի Արցախի հանրապետության ամբողջ տարածքն է հանձնել Ադրբեջանի։ Ավելի մեծ տարածք է ինքը ստորագրությամբ հանձնել, քան մենք կորցրել ենք 44-օրյայի կներեք, պատերազմի ժամանակ։ Ինչպես պիտի հատուցի զոհերի ընտանիքներին, անհետ կորածների ընտանիքներին, ինչպես պիտի հատուցի հաշվանդամ դարձած մարդկանց։ Ես կարծում եմ ինքը դժվարություն կունենա հատուցելու եւ դժվարություն կունենա դատաստանի ժամանակ պատասխան տալու։ Դրա համար էլ ինքը գնում է այն քայլին, որպեսզի իր ականջներին հաճո, իր լսելիքին հաճո, իր շուրջը համախմբի հոգեւորականների նրա։ Օրինակ, երեկ տեսանք 8 հոգեւորականների, որոնք կներեք, հանդիպեցին Փաշինյանի հետ։ Դուք տեղեկություն ունեք, այդ 8 հոգեւորականներից բացի այլ բարձրաստիճան հոգեւորականներ եւս միանալու են։ Ինքը 8 տարվա մեջ 8 հոգի է հավաքել իր շուրջ։ 54-ից։ Այո, 54-ից, այսինքն քանիսն են մնում այնտեղ, 40 44-ը։ Եպիսկոպոս, արքեպիսկոպոս նկատի ունեք։ Այո, 54-ից եթե 8-ը միացել են, եւ վեհափառի շուրջ մնացել են արքեպիսկոպոսների եւ եպիսկոպոսների մեծագույն մասը։ Ավել ասեմ, եթե եպիսկոպոսների եւ արքեպիսկոպոսների մեծագույն մասը անգամ միանային Նիկոլ Փաշինյանին, դա որևէ հիմք չէ վեհափառ հայրապետի հրաժարականը։ Կան էլի միացողներ, մի րոպե միտքս ավարտեմ։ Վեհափառ հայրապետը կարող է միայն հրաժարական տալ, եթե դավանաբանական շեղում ունենա իր հավատքից, որը վեհափառ հայրապետը կուսակրոնության ուխտը խախտելու ոչ հնարավորություն ունի, եկեղեցու կանոններով վեհափառ հայրապետի կանոն չկա շնության դեպքում, նույնիսկ ես, նայեք, սխալ չհասկացում, նույնիսկ եթե վեհափառ հայրապետը այսօր նման մեղք գործի, եկեղեցական կանոն չկա, կանոնագիրք հայոցում կանոն կա, քահանայի շնության դեպքում ինչ պիտի արվի, եպիսկոպոսի կա, սարկավագի կա, աշխարհիկի կա, բայց վեհափառ հայրապետի նման կանոն նույնիսկ գոյություն չունի։ Ուխտը խախտելու, իր վեհափառ եղած ժամանակ ուխտը խախտելու դեպքում նույնիսկ կանոն չկա, այսպես ասեմ, որևէ կանոն չկա, բայց դեպքն էլ չկա, այսինքն իրենք փորձում են, նայեք, մարդու անցյալի վրա ինչ որ մեղքեր բարդել, այսինքն ցանկացած մեկս անցյալում, ներկայում մեղքեր ունենք, 50 տարի առաջ ենթադրյալ կատարած հանցանքի համար այսօր հիշել են, եւ ինչ ասեմ, այսօր անբարոյական կյանքով ապրող մեկն է հիշել, երբ որ իր կնոջ հետ ինքը ոչ ԶԱԳՍ-ով, ոչ եկեղեցով ամուսնացած չի, հենց օրենքի խախտում է։ Այդ կանոնագիրք հայոցը բոլորիս համար է։ Ժողովուրդ, բոլորս մարդ ենք եւ բոլոր մարդկանց համար է կանոնագիրք հայոցի օրենքները։ Օրենքից վեր մարդիկ չկան, իրենք դրա իրավասությունը չունեն, իրենք ինքնիրավչությամբ են զբաղվում, որի համար պետությունը քրեական հոդված ունի, պետական պաշտոնյայի հովանավորչությամբ նման արարքը նաև ավելի է խստացվում, եթե պետական պաշտոնյայի հովանավորչությամբ է արվում, սահմանադրությամբ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին պետության հետ իր հարաբերությունների համաձայնագիրը ունի 2007 թվականին կնքված, որտեղ վարչապետը որևէ լծակ չունի։ Եթե ես օրինակի համար գողություն անեմ, շնություն անեմ, սպանություն անեմ, ինձ պետությունը կարող է պատժել միայն գողության եւ սպանության համար։ Ինձ Մայր Աթոռը կարող է որպես քահանայի նաև շնության համար պատժել, բայց պետությունը նման լծակ չունի, որ ինքը մտնում է ուրիշների ընտանիքները, ուրիշների անձնական կյանքը, այդ թվում հոգևորականների։ Իմ հարցը նման դեպքում կարող է քննվել, եթե օրինակ ես շնություն մեղք գործեմ, իմ հարցը պիտի իմ համայնքը կամ երեցկինը կամ ես ներկայացնենք կարգապահական հանձնաժողովին եւ կարգապահական հանձնաժողովը այդ դեպքում մեր հարցը քննելու իրավունք կունենա, բայց կարգապահական հանձնաժողովը ինքը խորհրդատվական մարմին է եւ իր քննած հարցը միայն օրինական ուժ է ստանում վեհափառ հայրապետի կողմից հաստատելուց հետո։ Կներեք, եկեղեցին ինքը իերարխիկ կառույց է եւ ղեկավարում է տիրոջ օծյալ գահակալի։ Նույնիսկ ազգային եկեղեցական ժողովը, որ մեծ ձայներով, ձայների մեծամասնությամբ ընտրել է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսին, ինքը նույնիսկ միջոց է օծման համար։ Կարևորը վեհափառի օծումն է եւ ինքը մեր օծյալ գահակալն է։ Եւ որևէ մի իշխանական չինովնիկ իրավասու չէ եկեղեցու ներքին կյանքին միջամտելու։ Տեր Վրթանես, դուք տեղյակ եք բարձրաստիճան հոգևորականների այս պահին ընթացող ժողովից, ինչ ժողով է տեղի ունենում, արդյոք վարչապետի հետ երեկվա հանդիպմանը մասնակցած եպիսկոպոսները եւ արքեպիսկոպոսները, որովհետեւ այնտեղ ցանկում նրանց անուններ կա, կազմում, հա, ժողովի, արդյոք նրանք ներկա են այդ ժողովին, ովքեր, եթե Հարցի համար շնորհակալ եմ, անտեղյակ եմ, տեղյակ չեմ։ Իսկ դուք ասացիք, որ եկել եք հանդիպելու կաթողիկոսին։ Չէ, չեմ, ես եկել եմ Մայր տաճար աղոթելու, այո, իմ աջակցությունը հայտնելու։ Օրակարգից էլ տեղյակ չեք, ներողություն։ Չէ, տեղյակ չեմ։ Տեր հայր, եկեղեցին այս Եվ որևէ այդ մանատ, ես այսօր առավոտյան կալանավայրում գտնվող Մկրտիչ արքեպիսկոպոս Պռոշյանի օրհնությամբ եւ մեր թեմի հոգեվոր տեսուչ Հայ Շնորհք Պալոյանի օրհնությամբ այցելել եմ Կոշի Սուրբ Ստեփանոս մեր ուխտավոր հավատացյալների հետ եւ այնտեղ նաեւ աղոթել ենք Վեհափառ հայրապետի համար, որ մեր Վեհափառ հայրապետին երկար արևշատ օրեր տա Աստված, նաեւ կալանավայրում եղող սրբազան հայրերի համար, մանավանդ Միքայել արքեպիսկոպոս Աջափահյանի համար, որտեւ ինքը չնայած իր արտաքին այսպես քաջ, համարձակ տեսքին, ինքը փուխր առողջություն ունի, ինքը գիտնական, մտավորական, հոգևորական է, բայց շատ առողջական լուրջ խնդիրներով անձնավորություն է, որոնց համար ինքը չի լացում, չի մղկտում, սենց խեղճ դեմք չի ընդունում, բայց ինքը շատ փխրուն առողջություն ունի։ Կուզեմ, որ նաև դուք էլ աղոթեք իր առողջության համար, որտեվ կալանավայրում եղող հոգևորականների հետ նաև շատ վատ են վարվում։ Անկեղծ ասեմ, ես ինքս առաջի այդ խուզարկության ժամանակ, երբ մեր տունը հոկտեմբերի 15-ին մտան մեր տուն, այնտեղ ասենք շատ հարգալից էին վարվում, բայց փառք Աստծու վերջի անգամ, որ քննչական եմ կանչվել, փաստաբանի հետ էի եւ ի պատիվ Արմինե Ֆանյանի, որ հրաշալի փաստաբան է, փառք Տիրոջը, վերջի անգամ քննչականում իմ հետ անհարգալից չեն վարվել եւ ինձ խոշտանգման չեն ենթարկել։ Ինչպես են վարվում հոգեւորականների հետ, որ ասացիք վատ են վարվում Միքայել Սրբազանի հետ ֆիզիկական։ Ասենք, անկեղծ ասեմ, որ մեր տոնը խուզարկության են մտել, կներեք, նույնիսկ ինձ չեն թողել հագուստներս հագնեմ, գիշերազգեստով եմ եղել ամբողջ ընթացքում։ Ինձ առանց դատարանի ծանուցման բերման են ենթարկվել։ Ես այդ առավոտյան երեկոյան ժամը 17-ին եմ իմացել, որ ինձ բերման են ենթարկել, ոչ թե ուղղակի հրավիրել են։ Այնտեղ ամբողջ ընթացքում առավոտյան 7-ից մինչև երեկոյան 17-ը նույնիսկ ինձ մեկ զանգի հնարավորություն չեն տվել։ Այնտեղ քննչականում եղած ժամանակ ես դեղորայք չեմ ստացել, էլ ասենք ճնշման եւ շաքարի։ Բայց կարիքը ունեիք։ Այո, կարիքը ունեի, ավել ասեմ, փոքր երեխաս մենք գիտեինք քնած էր, բայց վերմակով ծածկված է եղել երեխան եւ այդ ամբողջ նաև անհարգալից պահվածքը իմ ընտանիքիս անդամ։ Դիմակավորված մտել էին։ Չէ, առանց դիմակի, բայց ասենք ոչ կոռեկտ պահվածքով, մոտավորապես ինձ ձայներդ կտրեք, հարց կտամ, կպատասխանեք, չեք տա, չեմ պատասխանի եւ այո, իմ անձնական կաշվի վրա ստացել եմ, նրանց հետ վարվածի հետ կապված տեղեկություններ չունեմ, չեմ կարող փաստել, բայց կարծում եմ տարբեր չի եղել։ Եվ կներեք, մի բան ճշտեմ էլի, դուք որ ասեցիք արհեստական բանականությամբ, դա ինչ որ փորձաքննության հիմքով եք դուք ասում, թե ես անզեն աչքով նման վիդեոները իրարից տարբերելու, ասենք սենց պրիմիտիվ, ասենք ամենա կարող եք դուք մտնել այդ նույն վիդեոները, եթե ձեզ հասանելի է, եթե հարմար կհամարեք, մտեք, տեսեք եւ վստահ եմ դուք ինձանից լավ կարծիք կհայտնեք եւ վստահ կիմանաք, որ դա արհեստական բանականությամբ է։ Ես անձամբ, ասենք, Սրբազան հորը շատ լավ ճանաչում եմ, շատ հարգում եմ եւ եթե նույնիսկ ինքը որևէ խնդիր էլ ունենա, ինքը այնպիսի ասենց քաջ առաքինի անձնավորություն է, որ պատրաստ է իր խնդիրների համար պատասխան տալ ցանկացած հարցի համար եւ Արշակ Սրբազանը ի պատիվ իրեն այն անձնավորությունն է, որ հարկ եղած դեպքում, եթե զգա իր պատճառով կարող է եկեղեցին նույնիսկ վարկաբեկվել, ինքը պատրաստ է եկեղեցի։ Կոտայքի թեմի առաջնորդը News AM-ին հարցազրույց է տվել։ Մյուսներից ով հարց չի տվել։ Թույլ տվեք ես տամ, էլի թեմայի հետ է։ Բոլոր հարցերին, ձեր հարցերին էլ։ Հա, ուղղակի թեմայի հետ։ Նայեք, ձեր հարցերին մինչև վերջ կկանգնեմ, բոլոր ձեր հարցերին կպատասխանեմ։ Չէ, բայց չէ, ձեր հարցին էլի կպատասխանեմ։ Ես չեմ, չէ, ես չեմ շտապում, չէ, դուք չէ։ Ով որ հարց չի տվել լրագրողներից, կուզեմ իրանք հարց տան եւ նորից ձեր եւ ձեր հարցերին ներողություն էլի։ Հա, ով հարց չի տվել, ով չի տվել։ Լավ, ուրեմն կներեք։ Լավ, ուրեմն ձեր հարցին պատասխանում։ Շնորհակալություն։ Դուք որ ասում եք Արշակ Սրբազանն ասում է, եթե իմանամ եկեղեցու Չեմ ասում, ինքը ասում է, ես եմ ասում, եթե Արշակ Սրբազանը իմանա, որ իր վարքով, կենցաղով կարող է եկեղեցուն վնաս հասցնել, վստահ եմ իր եկեղեցասիրության վրա որևէ կասկած չունեմ, ինքը ցանկացած պահին պատրաստ է եկեղեցուց դուրս գալ, եկեղեցին չվնասելու համար, բայց ինքը որևէ այդպիսի խնդիր չունի եւ ուրախ ենք, նաեւ իմ աջակցությունն եմ հայտնում Արշակ Սրբազանին, մենք իրեն շատ սիրում ենք, հարգում ենք, մեր հավատացյալ ժողովուրդը իրեն շատ արժևորում է, ինքը մեր շատ սիրելի սրբազան հայրերից է։ Եվ ավել ասեմ, մարդկանց ցանկացած մարդու, քանի որ իր մեղքը հաստատված չէ, եթե նույնիսկ զրպարտություն կա, մենք այդ մեղքը չենք կարող ընդունել որպես, հա, որպես գործած սխալ։ Դե, մի րոպե, իմ հարցը հերթն է։ Տեսեք, դուք սրա հետ կապված Դուք դուք ձեր Գնեք, մենք ավելի շատ բանակցում ենք, ով հարց տա, քան հարց։ Չէ, հերթով տվեք ուղղակի։ Դուք ասեցիք իմ հարցն է, ձեր պատասխանեցին իրան, երկրորդ հարցը կտաս, էդ էլ կսպասեմ։ Չտվեցի հարցը։ Սիրով կսպասեմ, չեմ գնում, չեմ փախնելու հարցը։ Լավ, եթե բարդ է։ Նույնիսկ եթե կամերա, որևէ բարդություն չկա, եթե կամերաներն էլ գնան, հաղորդավարներն էլ ձեր բոլոր, չէ, իր հարցին պիտի պատասխանեմ։ Դուք նշեցիք, որ անզեն աչքով էլ տեսանելի է, որ արհեստական բանականությամբ է գեներացվել, ապօրինի կերպով լոգարանում տեսախցիկ են դրել, որպեսզի այս ամեն ինչը կարողանան ստանալ, բայց ինչպես գործընկերս նշեց, Կոտայքի թեմի առաջնորդը Նյուզեմի հետ զրույցում նշել է, որ սրբապղծություն է տեղի ունեցել եւ վեհափառ հայրապետին մի քանի անգամ դիմել են, որպեսզի ժամանակավորապես Արշակ Սրբազանը լքի, անգամ կարգալուծության հարց չի քննարկվել։ Ինչպես է ստացվում, որ Եվ նա ասում է, որ կաթողիկոսն ասաց, չեմ կարող Արշակին հեռացնել, Արշակին հեռացնել նշանակում է հայ եկեղեցու կործանում։ Լավ, հարցին պատասխանեմ, քանի որ հարցը նորից հնչեց, ես նախորդ հարցին էլ պատասխանեցի, ու այն 8 եպիսկոպոսները, որ եւ արքեպիսկոպոսները, որոնք հանդիպել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, իրենք ազատ կամարտահայտության հնարավորություն չունեն, իրենք զրկված են ազատ կամարտահայտություններից, իրենց դեմ ունեցած շանտաժի, բռնության, նաև կոմպրոմատների պատճառով, եւ քանի որ հարցը իրենցի տված հարցն էր, որ ինքը հայտարարություն է արել, ես կարծում եմ իր հայտարարությունը հիմնավոր չէ։ Իսկ Առաքել Սրբազանը իր ասաց հենց ինքը իրենք կրոնության ուխտը խախտել է։ Ես, Ժողովուրդ ջան, այդ հարցը ես քննություն առնողը չեմ։ Թող ասենք այդ հարցերը բոլորը Ինֆո ունեք դուք, թե չէ։ Չէ, չունեմ։ Դե, ճիշտ ասած, ես ասենք տենց որևէ մեկի որևէ մեկի անձնական հարցով, այդ թվում իմ համայնքի անդամների անձնական հարցերով զբաղվում եմ այն դեպքում, երբ որ իրենք խոստովանության համար անհատապես գալիս են իմ մոտ եւ ինձանից խորհուրդ են հարցնում եւ փորձում են այդ մեղքից դուրս գալ, ես այդ դեպքում իրենց խորհուրդ եմ տալիս, օգնում եմ։ Ես երբևիցե չեմ հետաքրքրել ոմանք ինչպիսի բարոյական կյանքով են ապրում, իրենց այդ անձնական հարցերը գալիս են իմ քննարկման շրջանակ, երբ որ մարդը գալիս է իմ մոտ խոստովանության։ Դուք նախորդ պատասխանից մեկում ասացիք, որ կաթողիկոսի հետ կապված այդպիսի խնդիր չկա, եթե նա Ես երբևիցե նման խնդիր չեմ լսել, չեմ տեսել, Հիմա եթե դա խնդիր չէ, ինչու չեն ասում, զավակ ունի թե չէ, եթե մեկը Ասեմ, ձեր հարցին, եթե չեն ասում, ով եք ասում, ես ասում եմ չունի։ Եթե Մայրաթոռը ինչու չի ասում։ Մայրաթոռը ով է։ Ես մայրաթոռի քահանաներից մեկն եմ։ Համակարգը, որը մայրաթոռի պաշտոնական դիրքորոշում Հիմա կներեք, ոնց որ ինձ ասեն դու այլ մոլորակային ես, ես գնամ ասեմ չէ, ես այլ մոլորակային չեմ։ Նման ասենք հերյուրանքների մակարդակով հարցեր բարձրացնելը եւ դրան պատասխանելը, Կեղծ են այդ տեղեկությունները։ Ասենք ամեն ինչ ասում են։ Բայց հիմա ոնց մյուս եպիսկոպոսների պահով ասեցիք, որ իրենք աղքատության ուխտն են խախտել, կուսակրոնության Ես նայեք, կներեք, երևի իմ խոսքում կհիշեք, ասացի, եթե իրենք այդ ուխտերը խախտել են ու իրանց դեմ կոմպրոմատներ ունեն իշխանությունները, իրենք սխալ ճանապարհով են այդ իրավիճակից փորձում դուրս գալ։ Այսինքն իրենք չէին կարող այլ ձևով հայտնվեին վարչապետի շրջանակում։ Բայց դուք ասացիք, որ իրենք զղջացել են, ապաշխարել են։ Եթե նախկինում այդպիսի ասի խնդիրներ քննվել է իրենց մասով եւ իրենք կարգալույծ չեն արվել, ուրեմն այդ խնդիրների շուրջ իրենց Այսինքն ամբողջը ենթադրություն էր։ Ենթադրություն չի, դա Այսինքն այդպիսի բան եղել է։ Եթե որևէ մեկի մասին եղել է եւ այդ հարցը քննվել է, դուք ասենք, եթե պատկերացում ունենաք, վստահ եմ, ձեզանից շատերը ունեն, կարգապահական հանձնաժողովը ինչ մեխանիզմներով է զբաղվում, աշխատում, Մայր Աթոռի շնորհքների բաշխման եւ կարգապահական հանձնաժողով կա, որը ցանկացած մեկի հարցը քննելուց հետո, երբ որ ինքը մեղք է գործել, հարցնում է այդ մեղքի համար դու զղջում ես, որովհետեւ դեպք է լինում, մարդը այդ հանձնաժողովին ասում է ես այդ մեղքը չունեմ կամ չեմ զղջում։ Եթե ասում է չունեմ, պիտի ինքը հիմնավորի, որ չունի, եթե ասում է ունեմ եւ չեմ զղջում, այդ իսկ եթե ինքը այդ կարգապահական հանձնաժողովում այդ հարցը նախկինում ներկայացվել է եւ ինքը այսօր շարունակում է քահանա գործել, վստահաբար ինքը զղջում եւ ապաշխարության Ենթադրում եք, որ եղել է այդպիսի բան, ինքը զղջացել է։ Դուք Ասում եք, եթե եղել է, ասենք նայեք, հիմա 8 հոգու մասին ենք խոսում, կարող է իրանցից մեկի համար եղել է, եւ մեկի համար չի եղել, ոմանց համար էլ, ասենք, ես իրենց աստիճանից ելնելով չեմ ուզի ավելի անձնավորեմ, որ, ասենք, չհայտնվեմ, ասենք, չգիտեմ, ասենք, կարող է հիմա մի փոքր փորձեմ ավելի շատ անձնավորեմ, հայտնվեմ Նիկոլ Փաշինյանի կարգավիճակում, որը ես ինձ թույլ չեմ տա այդպես իջնեմ, իրենց անձնական հարցերը ես բարձրացնեմ։ Թող իրենք իրենց անձնական հարցերը ինքնուրույն ներկայացնեն կարգապահական հանձնաժողովին եւ փորձեն լուծումներ գտնել։ Դա իրենց անձնական խնդիրն է։ Իրենք եթե այդ խնդիրը ունեն, որոնց համար իրենց շանտաժ են անում, ահաբեկում են, արդեն խնդիր ունեն։ Այդ խնդիրներից դուրս գալու իրենց ճանապարհ եմ նորից։ Բայց ի՞նչ գիտեք, որ շանտաժ են անում։ Կարող մարդկանց անկեղծ դիրքորոշում։ Կզարմանայի, որ իրենց, բա մինչև այդ սուրեր իրենց անկեղծ դիրքորոշումը։ Թե նոր են դարձի եկել։ Հա։ Բացառում են։ Ես իրենց շատ ավելի կհարգեմ, եթե իրենք, ասենց, սկզբունքորեն թեկուզ այդ Հիմա որ Կճոյանը ձեր դեմ դուրս գա, ինչ կասեք իրեն։ Եթե դեռևս կարգալուծության հրամանը չի եղել, Աստված օգնական կասեմ։ Ինքը դրա կարիքը այս պահին ավելի շատ ունի, քան նույնիսկ այն մնացածը։ Դուք կարծում եք, որ Կճոյանին պետք է կարգալույծ անեն։ Եթե ինքը առած վեհափառի գիտությամբ է հանդիպել եւ եկեղեցու ընդհանուր դիրքորոշմանը դեմ կարծիք ունի, իհարկե կարծում եմ։ Տեր հայր, առնվազն 2 ամիս առաջ նույն Եվ ոչ միայն Կճոյանին, ցանկացած մեկին, էլի, ասենք բոլորին, ցանկացած մեկին, եթե եկեղեցու պաշտոնական դիրքորոշումից այլ դիրքորոշում ունի, եկեղեցում ինքը չի կարող լինել։ Այսինքն հստակ։ Բայց Ստեփան Ասատրյանը, Տեր հայր, շարունակում է եկեղեցում լինել։ Տարբեր հարց է, եկեղեցու միության հարցում չի կարող բազմակարծություն լինել։ Կարող է բազմակարծություն լինել, օրինակ, այլ հարցերում, բայց ոչ այն կանոնական հարցերում, որ եպիսկոպոսաց ժողովը Մայրաթոռում վեհափառ հայրապետի ատենապետությամբ կորոշի։ Եկեղեցում նման ասենց բազմա ժողովը քվեարկում է, որոշում է, բայց վերջնական որոշումը ժողովի ղեկավարի, այսինքն վեհափառ հայրապետի առանց հաստատման որևէ արժեք չունի։ Տեր հայր, թույլ կտաք, առնվազն 2 ամիս առաջ այդ 8 սրբազաններից երկուսը խոսում էին հակառակ, նույն Արցախի կորստի մասին, նույն եկեղեցու դեմ արշավի մասին, հիմա իրենք հանդիպում են Նիկոլ Փաշինյանի հետ։ Ո՞րն է ավելի անկեղծ ըստ ձեզ։ 2 ամիս առաջ արված հայտարարությունները, թե երեկվա հանդիպումը։ 2 ամիս առաջ արած հայտարարություններից առաջ հավանաբար այդ կոմպրոմատները իրենց առջև չէին դրել եւ իրենք ազատ կամարտահայտություն ունեին։ Այդ կոմպրոմատների մասին մի անհանգստացեք, դուք այդ բոլորը կտեսնեք, կլսեք։ Նույնիսկ եթե պարզ ժողովուրդը դրանք չդնի իրենց առջև, ես վստահաբար ասում եմ, Նիկոլ Փաշինյանը մի որոշ ժամանակ հետո, նաև այս հակաեկեղեցական արշավը ձախողելուց հետո ինքը կհրապարակի այդ բոլոր կոմպրոմատները, որ ունի իրենց դեմ։ Ինքը խաբում է, կոմպրոմատները օգտագործում է, վերջում էլ հրապարակում է, որովհետև ինքը ձեր նման կայացած լրագրող չի, այլ թերուս լրագրող է նախկին, որը չի ավարտել լրագրողության այն բազան չունի, որը դուք ունեք, ի պատիվ ձեզ։ Ես կուզեմ նաև իմ հարգանքն ու գնահատանքը արտահայտել բոլոր լրատվամիջոցներին, որոնք և Հովհաննավանքում հստակ կերպով ցույց տվեցին, թե այնտեղ ինչ է կատարվում ոստիկանների, ովքեր են այնտեղ հավաքվել, ինչպես են նրանք բերվել, ինչպես է օգտագործվում վարչական ռեսուրսը, իմ հարգանքն ու խոնարհում են, լավ լրագրողներ։ Չեմ ուզի անուններով էսպես իրանց էլ անդրադառնամ, կարամ իհարկե մի մասին արտահայտվել, որոնք ուղղակի քաջությամբ այդ ամբոխի փողոցային խուժանի դեմ կանգնած ազգի եւ եկեղեցու իրավունքներն էին բարձրաձայնում, հարգանքս ու խոնարհում ես եւ այդ լրագրողներին եւ կուզեմ արտահայտվել, երեկ համացանցում տեսա, ասում են, բա ուր են մտավորականները, ես բազմաթիվ մտավորականների խոսք լսեցի ի աջակցություն եկեղեցու, նաեւ լսեցի տարբեր մարդկանց խոսքը աջակցություն վեհափառ հայրապետին, եկեղեցուն եւ փառք Աստծու ջրերը պարզվում են եւ հստակ է լինում ովքեր են Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի իր օծյալ գահակալի կողքին, ովքեր են դեմ եկեղեցուն եւ ովքեր են իրենց վարքով, բարքով, կենցաղով տարիներ շարունակ վարկաբեկել եկեղեցին եւ այսօր էլ չեն կարողանում իրենց սեփական վարկը պաշտպանել եւ նրանց կողքին փառք Աստծուն ունենք հրաշալի հոգեւորականներ, որոնք իրենց կոչմանը հավատարիմ են։ Ես իմ աջակցությունն եմ բերում բոլոր իրենց կոչման մեջ, իրենց ուխտը եւ հավատարմության, եւ կուսակրոնության, եւ մնացած ուխտին հավատարիմ եպիսկոպոսներին, արքեպիսկոպոսներին, քահանաներին, սարկավագներին եւ պարզ հավատացյալներին, ինչու՞ չէ։ Տեսնում եմ այստեղ կանգնած հավատացյալների մեջ լեգենդար մարդիկ կան, հարգանքներս ձեզ, խոնարհում ես, բոլոր են քաջ, համարձակ մարդկանց, շնորհակալություն ձեզ իմ համեստ կարծիքը հայտնելու համար, ցանկացած կերպ կարող եք առողջություն իմ կարծիքը կարաք կրճատեք, երկարացնեք, կարաք եթե ուղիղ եթերում դնեք, կարաք առանց ուղիղ եթերի, ինչպես կուզեք արտահայտվեք, ձեզ բոլորիդ Աստված օրհնի։ Շնորհակալություն։ Բոլորիդ շնորհակալություն։ Հա, Աստված օրհնի ձեզ։ Վերջում հաջողն էլ բարևի նման էր, էլի։